Հետևում ենք, կզրուցենք փաստաբան Վարդուհի Էլբակյանի հետ։ Վարույթն իրականացնող մարմինը ներկայացրել է միջնորդությունը 2 ամսով կալանավորելու, հիմնավորումներ են բնականաբար ներկայացվել։ Մեր կողմից դեռևս հարց ու պատասխանի փուլն է, պաշտպանների կողմից հարցեր են հնչեցվում քննիչներին, իրենց միջնորդությունը իմ կարծիքով իրենք չեն կարողանում հիմնավորել, դա որպես պաշտպան իմ գնահատականն է։ Հիմա ընդամենը 20 րոպեով ընդմիջում է, քանի որ տեսաերիզները պետք է հետազոտենք, տեսաերիզների հետազոտությունից հետո նոր կլինի մեր առարկությունները արդեն։ Դավիթը ոչինչ, այսպես ասեմ, ամեն դեպքում ես իր ձեռքը բռնած եմ դատական նիստին նստած, բայց ասեմ, որ նաև դատավորը իրեն հարցրեց, եթե դու վատ ես զգում, բոլոր հարցերին թույլատրեց անգամ նստած պատասխանելու։ Այդ առումով չեմ կարող էլի որևէ բան ասել, որ Դավիթի նկատմամբ ճնշում կար կամ թույլ չէին տալիս նստել, ջուր խմել եւ այլն։ Այդ ամենը նորմալ էր։ Տրամադրվածության մասին ինչ ասել, որովհետեւ երբ հայտնի դարձավ ով է քննելու, արդեն հստակ էր, բոլորը գրում էին, որ դե միանշանակ կալանք։ Ակնկալիքներ։ Ես երեկ էլ երևի ասեցի, ես սարսափելի լավատես եմ, հույս ունենամ, որ այս անգամ չենք ունենալու են ինչ կանխատեսումներ, որ արդեն արվում է։ Կարող եմ ասել, ուղղակի դատարանը որևէ հարցադրում մեր կողմից չի հանում, թույլատրել է, որ այս ամբողջ ժամանակահատվածում մեր կողմից հարցադրումները հնչեցվեն։ Ամեն դեպքում դատարանը այս պահին պետք է արձանագրենք, որ մեր մրցակցության իրավունքը ապահովում է։ Իսկ հետո թե արդեն ինչ կլինի, արդեն ասում եմ, Աստված առաջ, հույսով եմ։